վախ էր ունի Փաշինյանը։ Օրինակ վախենում եմ, ասեմ հլա եկեք գնանք տենանք այդ ինչ գույք ենք ձեռք բերել։ Հարցեր ունի Փաշինյանը։ Ոչ մեկ իր տանը բան չի անում, դանակով չի գրում, դրան վրա ասենք ենթադրենք, էս ինչն ու էս ինչը 1900 բանին, ասենք 2016 թվականի ապրիլի 8-ին ստեղ տոլմակերան, ասենք տանը, բայց ասենք չգիտես ինչի եկեղեցու կամ որևէ այլ բանի վրա այդ գրում են։ Հաստատ ոչ ոք իր տան պատին չի գրել տոլմա ուտելու մասին։ Վարչապետի երրորդ մասյան հին տան պատերի բոլոր գրառումները չէ, որ վերծանված են։ Անխելք մարդը շատ լավ հեքիաթ է։ Ինչևէ, Փաշինյանն ուզում է, որ կառավարությունը զբաղվի տանը տոլմա ուտելը չարձանագրող, բայց դպրոցի ու եկեղեցու պատերին հուշեր դաջող մարդկանցով։ Մենք պետք է ասենց գործերով զբաղվենք, հետազոտություններ անենք, որովհետև դա ինքնես մեզ հասկանալու պրոցեսը։ Իդեպ կառավարության անդամներից ովքեր են եկեղեցու կամ դպրոցի պատին գրել, ասենք Ա գումարածը հավասար է սեր։ Հիմա ես չեմ ուզում հերթով գնանք, ասենք եկեք խոստովանենք, ով է արել ժամանակին տենց բան, դահլիճում ներկաներից ով չի արել, բայց այդ ուրիշների մասին չենք, չեն խոսում, մեր մասին ենք խոսում, մեր սովորությունների, մեր բնավորության։ Հայի բնավորության արգասիքները վարչապետը տեսնում է դպրոց։ Գնացինք, մտանք դպրոց։ Մարդկանց տներ գնալով։ Մի հատ մասնավոր տուն, որը սոցիալական նույն նշաձողի մեջ է։ Իրենց տունը մարդիկ որակով են կառուցում, դպրոցը անորակ։ Փաշինյանը նաև շոշափելով գիտի, որ այդպես է։ Մենակ այդ երկու ծորակները, սենց ուղակի որ շոշափեն կամ վիզուալն արենք, այ իրանց մեջ այսքան տարբերություն կա։ Պետական միջոցներով գնված անգամ գնդակն անորակ է, շարունակում է վարչապետը։ Երբ որ նույն գնային սեգմենտի մեջ մարդ իր երեխային գնդակ անվիրել, նույն գնային սեգմենտ, նույն սոցիալական վիճակի մարդը։ Եվ մենք այդ նույն երեխայի համար գնդակ ենք ձեռք բերել մեր ընթացակարգերով, որ այդ երկու, ասենք, միջին վիճակագրական քաղաքացու իր երեխային նվիրած գնդակը եւ մեր ընթացակարգերով ձեռք բերած գնդակը, ասենց ուղղակի դնենք իրար կողքին նայենք, արդեն այդ տարբերությունը մենք կզգանք։ Այսինքն սա մի պրոբլեմա, որ ել չեմ ասում, եթե շոշափենք, ել չեմ ասում, եթե սկսենք այդ գնդակի հետ ինչ-որ գործողություն անել։ Անորակ գույքն ու կառուցապատումը փաստի առաջ են կանգնեցրել Հայաստանի վարչապետին։ Մի կոճակ է անվերջ փնտրում ու չի գտնում, երևի չգտնի էլ։ Բայց ես չգիտեմ գործողությունը, որն այն կոճակը, որին պետք է այստեղ սեղմենք և գնանք տենանք ընդեղ այդ հարցը լուծված է։ Պետք է հետևողական աշխատենք ուղակի։ Հետևողական աշխատանքի կարևոր մասը կոթողացմանը վերջ տալը։ Դա բոլորը ապրելու համար է, մարդկանց ապրելու համար է, ոչ թե տարապելու ճկնելու համար է, այլ ապրելու համար է։ Շենքը, սրճարանը, դպրոցը, որ ասում են դպրոցը կոթող է, այդ դպրոցը ինչ կոթող, այդ ծավալտան, դպրոցը տեղա, որտեղ մարդը պետք է առաջին հերթին ապրի։ Փաշինյանի խոսքով կառավարության շենքն էլ Թամանյանը կառուցել է, որ ապրենք, չէ։ Ամեն բան չէ, որ կոթող ու տաճար է, որտեղ պետք է մոմ վառել։ Եվ ուրեմն պետությանը վերադարձված ԱՕՔՍ-ի շենքում էլ մարդիկ պետք է ապրել սովորեն։ Կոթողացման բանը, եկեք գնանք ԱՕՔՍ-ի պատին մոմ վառենք։ Պարզվում է, իզուր է բարկանում վարչապետը, թե խնդիրը մինչ օրս լուծված չէ։ Օրենքն ամեն բան իր տեղը դրել է, վաղուց։ Հուշարձան աշխարհիկ շենքերը արտաքին փոփոխության չպետք է ենթարկվեն, բայց տնտեսական նպատակի կարող են ծառայել։ Գործունեության տեսակյունից այնտեղ սահմանափակումներ չկան։ Ես շատ լավ, եթե տենց վրան բան կառուցեն, իր արժեքը արդեն կգնի։ Հանգստանում է Փաշինյանը, ուրեմն շատ հեռու են ծրագրածը իրականացնելուց։ Հայաստանի աշխարհիկ շինությունները մեծ եկամուտներ պետք է բերեն։ Արփիս Քեսյան, Արաքել Օհանյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։